Պարտապանի գույքի գրավով չապահոված պահանջները բավարարելու համար պարտապանի գրավով դրված գույքի վրա բռնականցում կարող է տարածվել միայն պարտապանի այլ գույքի բացակայության դեպքում։ Նշված դեպքերում հարկադիր կատարող գրավարուին ցանոցում է դատանի վճռի, կատարողական թերթի, գրավադրված գույքի վրա արգելանք դնելու որոշման և գրավատուի չմարված պարտավորությունների չափի մասին։ Պարտապանի գրավ դրված գույքի վրա բռնականցում տարածելու դեպքում գրավարուն իրավունք ունի պահանջելու գրավով ապահովված պարտավորության վաղաժամկետ կատարում։ Պարտավորության վաղաժամկետ կատարման մասին պահանջը սահմանված կարգով բավարարելու դեպքում գրավարուի այդ գույքի արժեքից պահանջը բավարարվում է առաջնահերթ։ Եթե պարտապանի գրավադրված գույքի վրա բռնականցում տարածելու դեպքում գրավարուն չի պահանջում գրավով ապահոված պարտավորության վաղաժամկետ կատարում, ապա գույքի հարկադիր աճուրդից հետո նոր սեփականատիրոջն են անցնում նախկին գրավատուի բոլոր պարտավորությունները, իսկ գույքը համարվում է գրավադրված գրավարուի մոտ։